Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում բնակվող մեր եզդի քույր եղբայրներ Դալիճում ներկա մեր եզդի քույր եղբայրներին, ովքեր այդ ամբողջ տառապանքով անցել են։ Խորհրդանշական է թերևս 2014 թվականին, երբ որ Իսլամական պետությունը գրողում էր Սինջարը, Շանգալը, ազգային ժողովի Բաքում կազմակերպեց մեծ բազմամարդ հանրահավաք, զորակցական համեր ի պաշտպանություն մեր եզդի քույր եղբայրների։ Խորհրդանշական է նաև թերևս, որ ինչպես պարոն Հասանովը նշեց, 2015 թվականին Երևանում բացվեց եզդիների ցեղասպանության հիշատակը հավերժացնող հուշարձան։ Խորհրդանշական է, որ 2018 թվականի հունվարին ազգային ժողովը նաև ընդունեց հայտարարություն եզդիների ցեղասպանությունը դատապարտող, և խորհրդանշականը դեռ այն ժամանակ Արա Բաբլոյանը նույն օգոստոսի 3-ին հատուկ ուղերձով նորից հիշատակեց ցեղասպանության ենթարկված եզդիների։ Բայց հանուն ճշմարության մի բան կա պետք ասել։ Իսլամական պետությունը, որը կազմակերպել էր ցեղասպանությունը, միայնակ չէր։ Իսլամական պետության թիկունքին Թուրքիան էր։ Իսլամական պետության բազաների մի մասը Թուրքիայում էին։ Մեր եզդի քույր եղբայրներին, երբ որ առևանգում էին նույն Ուրֆայի, նույն Հարավտային մի քանի քաղաքների շուկաներում էին, որ վաճառում էին մեկը մեկին։ Իսլամական պետությունը ձևավորվեց նաև արևմուտքի աջակցությամբ, ինչպես Սիրիայի իշխանություններին գահանկեց անեն, և դարձավ պատուհաս ամբողջ մարդկության համար։ Ճշմարտությունը պետք է ասել ամբողջությամբ։ Շատ կարճ, 2006 թվականի նոյեմբերին Ստամբուլում միջազգային մեծ համաժողովի մասնակցելու առիթ ունեցա, և երբ որ ներկա այն ժամանակվա վարչապետ Էրդողանի աչքերին նայելով կոչ արեցի ունենալ խիզախություն դատապարտելու հայոց ցեղասպանությունը, մտքի ծայրով անգամ չէի պատկերացնի, որ տարիներ հետո Հայաստանում կունենանք մի իշխանություն, որը կասկածելի վտանգավոր, խիստ վտանգավոր թեզերը հրապարակ նետում։ Բայց այսօրվա օրը, քանի որ նվիրված է մեր եզդի ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանություն, դեռ առիթ կունենանք այս մասին խոսել։ Շնորհակալ եմ։ Զենֆիրա Միրզոևա, համեցեք։